Հայ, ես Էլինան եմ ու դու գտնվում ես իմ ալիքում ու այսօր սպասում եմ մի հատ sense shot թուրքական երկրորդ մաս անպայման կգրեք comment-ը։ Այսօր ես փորձել եմ տարբեր տեսակի ուտելիքներ, հատուկ ձեր համար գնացել եմ City ու ինչքան չփորձած բան կա, վերցրել եմ, կհավանեք, ես արդեն էլ չեմ համբերում, այսօր սկսեցի։ Ինչ-ն սա, ինքը իրականում ես չեմ փորձել, բայց հիմա մի հատ փորձեմ։ Ինքը sense նա քեչինի տեսքովա։ Wow, neck. İra meç tens ich kann aber das extra Schokolade ja. Mach kurz. Weil das muss shot kachtı tens kachtı hiç şat sehr tunem. Weil ich gibt am Sushi kam Tee hat, ich will karali avatı şu. Ne var peçinlerof sıksım ben, etik kremleri şanlayacağım. Ne de şu sayın kurdum. Հոպ արդեն լինա։ Ինչ ասենք այք։ Դե դու փյուրեր ան կարած ինքը այսինչ բանա, էլի երկու կողմանի։ Որպես նոսում ես երկուսը իրար նման էին, բայց ինձ էս ավելի շատ դուր եկա, որովհետև նրա խաղցությունը ավելի շատ էր։ Բայց երկուսն էլ սուրճի բանի հետ կարի սկիոգուրտը։ Մի հատ տարօրինակ բան ասեմ, ես յոգուրտներ երբեք չեմ սիրել, երբեք չեմ խմել, բայց ես վերջերս ինչ-որ տարօրինակ բան եմ կատարում, ես սկսել եմ հենց ինչ-որ յոգուրտների հանդեպ սերամ ծնվել մոտս, բայց իրականում ասեմ, որ իրա դիզայնը ինձ հավաշա դուր եկավ, ու ովքեր չգիտեմ, ասեմ, որ ես մանգո շատ եմ սիրում, ահա որ շատ, ու մանգոյի հետ կապած ամեն ինչ ես ուզում եմ փորձեմ, ինքն էլ մանգո յոգուրտեր ու տեսնեմ շատ սիրում էր, հոտն էլ ոչինչ, հիմա մի քիչ կփորձեմ, ասեմ, որ ես չեմ սիրում, որ յոգուրտի մեջ հենց ինչ-որ մրգի հատիկներ կամ բաներ ա լինում, որովհետև մենակ դրա համար չեմ սիրի յոգուրտը, ու սրա մեջ ոնց որ կար, բայց ամեն դեպքում փորձեմ։ Մանգոյի համը շատ քիչ կա, հիմնականում ցենց թանի համազալիս, ինչ-որ ուժեղ մանգոյի համակալու, չգիտեմ, ինչ-ի ցենց ուրիշ բան էի սպասում, ուրիշ բան եղավ, բայց ասեմ, որ մանգոյի համը շատ աննշան էր, հիմնականում ինքս ցենց որ ոնց ասեմ, կացնաշորի համ ունի, դե ոնց որ սովորական յոգուրտները առանց համի, բայց այդ մեջի այդ հատիկներն էլ դուրս չի գալիս, չգիտեմ, ես այդքան էլ դուրս չեկավ, բայց եթե դից յոգուրտը սիրում եք անհամ, կարող եք ուզում եք այս յոգուրտը։ Ինքը էլի դեղցի է, դեղցել եմ ես սիրում ու էլի դիզայնը ցած դուր եկավ, բայց հիմնական ինչ որ ունենում է լավ դիզայն, չի ունենում լավ համ, ես դից հասկացա։ Ես ինչ որ սա հիմա ամեն դեպքում փորձենք ասել, փորձենք։ Էլի նույն հոտն ունեմ, կեֆիրի հոտ է, իսկ ես կեֆիր բան էլ չեմ կարող անել։ Նույն բանն է սրա մեջ էլ ինձ բաներ կա։ Մյուրա համեմատ այս մի քիչ ավելի շատ քաղցություն ունի ու ավելի ջրիկ է, բայց նույն բանն է, ուղղակի սա մի քիչ ավելի sense հեղուկը շատ է, ավելի ջրիկ է ինքը, բայց նայեմ, դեռ ջուր խառնած լինի հետը, չգիտեմ։ Ոնց որ քաղցր կատնաշոր լինի, այս մեկը ավելի ոտն է, ասած որտեղ այդ իր անհամության հետ նայեմ մի քիչ քաղցություն ունի, իսկ դա արդեն անհամար է։ Չգիտեմ դուք ոնց, բայց ինձ դուր չի գալիս ամեն ինչ, եթե փորձել եք, գրեք ձեզ դուր է գալիս թե չէ, եթե չէ, կարաք փորձեք, էլի գրեք ձեզ դուր եկավ թե չէ, համենայն դեպս ինձ այդքան էլ դուր չի գալիս։ Ամեն դեպքում ինձ սպասելիքները չարթարացվեցին, ես ձեզ պշտված եմ, ես ավելին էի սպասում։ Փորձում ենք էս, ուրեմն սա էլի մանգոյի է, դա երևի նկատեցիք, ահա ես մանգոյի հետ կապած շատ բաներ եմ փորձելու դեռ, դուք կհամոզվեք։ Ուրեմն սա է, տուփը ահա որ լաներ, ինձ շատ դուր եկավ իրա դիզայնը, մենակ դիզայնի համար եմ իրան վերցրել, կարողատեք, չգիտեմ, հիմա բացում, շատ սիրունա դիզայնը, շատ, չգիտեմ, ես ինչ էր, սրա բաներից երբեք չեմ փորձել, բայց ես ինչ եմ նոր նկատում, որ այստեղ գրած է մանգո վարուկ, իսկ ես վարուկի հետ ընդհանրապես էր չունեմ, ու ինքը կարեք նենք, հենց պինդ շատ, ահա պինդ, ինչ-որ զանգված է, ամեն դեպքում, մանգոյի հոտ գալիս է շատ ուրեղ, ինձ թվում է համավարին։ Ես ուղղակի պետք էր մի քիչ ավելի շատ սառացնել, չնայած որ ամբողջ գիշեր սառնանի մեջ է ապրել։ Ճիշտ ասած, ամը տենց հասկանալի չի, բայց ոնց որ
մանգոյի համով տվարոգ լինի։ Ինչի՞ է, իմ այսօր անգամ վարած ամեն ինչից տվարոգի համուր ալուս, կարա՞ք ինձ մեկը բացատրի։ Ուզես սրանից կաթը։ Տուփի համեմատ ինքը ընդհանրապես լավ համ չունի։ Ես այս տուփից ավելի շատ բան եի սպասում։ Այսօր ինձ սպասելիքները չի արդարացում։ Ինչ արած։ Ոսոր թթված էր լինում, էլի շատ աննշան մանգոյի համար, բայց որ չի մանասնեց մանգոյի համար, ինձ թվում է չես էլ զգա այդ։ Ամենա լավ բանը թողեցի ամենա վերջում, որովհետև վստահ եմ, որ այս 100% համակալներում նախ իրատեսքը շատ լինի չէ։ Ու երկրորդը, սրա ինչ-որ ուրիշ համը փորձել եմ անմական, ահավոր լավներ, շատ լավներ, ու վստահ եմ, որ այսինքն շատ լավ լինելու, սենց բան առաջին անգամի հանդիպում ու ես չեմ բացահայտել այս տանը։ Ես նաեւ ու շնորհակալ եմ բացահայտիչին, Լուսո ջան, Լուսոն քույրսան, Լուս, ես քեզ սիրում եմ։ Ես չէի հանդիպես ինձ բան, բայց երբ որ Լուսոն առաջին անգամ բերեց, ես ասացի, վսյո, հետո ես կդեմ։ Ժելեների հանդեպ մեծ սերում եմ, ես ինքս պատրաստում, իսկ սա շատ լավներ հագստացի այս բաներ, դեղցի համար։ Գիտեմ, ես սիրում եմ այդ համար բլոկ կանը քիչ, բայց դու ձուն ինձին արդեն կիմանաք ինչից է։ Ահ, մի հատ խնդրում եմ գույնին նայեք, մի հատ հոտը։ Շատ անշ օճառի հոտ ունի, բայց շատ լավ որ այդ օճառի հոտով բանը ուտեմ, հա։ Զանգվածի մասին էլ չասեմ, ասենց ահա որ պինդա իմ սիրած ձևը։ Դեղցի համ չի, ինչ ոտ, ինչ ոտ։ Ինչ հոտ որ ունի, նույն ձևի էլ հանը։ Զանգվածը ինձ շատ ադուր գալիս, այդ մեջի այդ դեղցի հատիկները նույնպես, դեղցի համ ընդհանրապես չզգացի։ Չգիտեմ ինչ էր, համերը ինչ կապ ունի, որովհետև ընդհանրապես այդ մրգի համը չի գալիս, բայց որպես ջել է, բոմբա։ Գիտեմ, որ տակը մարդիկ են հայտնվելու, ասեմ, շատ մի կերկչող են, ասես ինչքան ես ուտում, չգիտեմ ինչ, չէ ժող ջան, ես ընդհանրապես չեմ ուտում, ես ընդհանրապես շաքարեր չեմ, ով այդ կոմենտերի կայքը չկա։ Ինչ էի ասում, չմոռանաք հետևել իմ Instagram-ի էջին, այդ կտեսնեք էստեղ, անպայման մտնում ֆոլոուինգ տալիս, չմոռանաք լայքեք, լայքեք, բաժանորդագրվեք իմ էջին, իսկ մենք կհանդիպենք շատ շուտով, բայ։